Գեղամ Մանուկյան, համեցեք։ Պարոն Սիմոնյան, ձեր առաջարկած օրակարգով երրորդ կետով այդ հանրային ծառայությունները կարգավորող մարմնի մասին օրենքում փոփոխություններ եւ էներգետիկայի օրենքում առաջարկում եք առաջին եւ երկրորդ ընթերցմամբ 3 ժամյա ռեժիմով եւ երեկ հայտնի դարձավ նաեւ կառավարության եզրակացությունը այս օրենքի նախագծի օրենքների նախագծի հետ կապված բավականին ծավալուն վերապահումներով եւ ամփոփել եք, որ կառավարությունը գտնում է, որ նախագծերի փաթեթը լրամշակման կարիք ունի։ Ո՞նց եք պատկերացնում առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ էլ լրամշակում լինելու, թե ուղղակի օրակարգից հանվելու է, առանձին լրամշակվի, նոր բերվի, որովհետեւ այստեղ սկսած օրենսդրական կարգավորումներից կառավարությունը մատնանշում է, ոչ միայն կառավարությունը, այս քանի օրը բուռն քննարկումներ են, մինչեւ պետական բյուջեի վրա ծախսերի խիստ անորոշությունը եւս ձեր կողմից մատնանշված է։ Շնորհակալություն հարցերի համար։ Պարոն Մանուկյան, առաջարկում եմ այն եզրակացությունը, որը որ տրված է, եւ այն քննարկումները, որոնք նախատեսվում են իրականացնել այս օրենսդրական նախաձեռնության շրջանակներում, դա իրականացնել հանձնաժողովի նիստի ընթացքում եւ բոլոր հարցերը հնարավոր կլինի քննարկել։ Չեմ կարծում, որ այս պահին կարող ենք բացել քննարկում կոնկրետ կառավարության եզրակացության վերաբերյալ դրանում նշված դրույթների եւ դրա մասին հիմա քննարկում ծավալենք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Սիմոնյան, որպես փոխնախարար, որպես կառավարման ոլորտի մարդ, քաղաքացի, չեք գտնում արդյոք, որ ռազմավարական մի ամբողջ ոլորտ, որը առնչվում է, վերաբերում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու, որը ապագայում կպնելու է յուրաքանչյուր քաղաքացու գրպանին, ընտանեկան բյուջեին, հարգանքով հանձնաժողովի պրոֆեսիոնալությանը ու աշխատանքին, բայց այդպես ոտքի վրա 3 ժամվա մեջ փոփոխություններով բերել մի օրենք, որը վերաբերելու է Հայաստանի Հանրապետության եւ ներդրումային մթնոլորտին, եւ ընդհանրապես կառավարման համակարգին, եւ նման ռազմավարական ոլորտին, ինչպիսին էներգետիկան է, տարբեր դրսևորումներով։ Հիմա հարցը ինչու՞մն է, պարոն Մանուկյան, հարցի ձևակերպումը։ Չէ, չհասկացա։ Խնդիրը հետևյալի մեջ է. առաջարկվել է օրենսդրական փոփոխությունների փաթեթ, այդ օրենսդրական փոփոխությունների փաթեթի նկատմամբ համապատասխան եզրակացություն է ներկայացվել, այդ եզրակացության ներկայացման ժամանակ հանձնաժողովի նիստի ընթացքում բոլոր հարցերին կանդրադառնան թե օրենքի հեղինակները եւ թե համապատասխան հարակից զեկուցողները։ Իսկ ինչ վերաբերվում է իմ անձնական կարծիքին, ցանկացած ռազմավարական ոլորտ ունի կարևոր նշանակություն եւ այդ ռազմավարական ոլորտում իրականացվող վերահսկողությունը շատ կարևոր է։ Եւ այս առումով կարծում եմ, այն քայլերը, որոնք ձեռնարկվում են, բխում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Արծվիկ Մինասյան։